Մեր մոտ միշտ սենց է, չորեքշաբթի օրվանից կիրակի օր, ամեն օր համերգ ենք ունեցել, տարբեր ոճերի, հիմա որ չեն թույլ չեն տալիս, մեզ համար շատ վատ է գործը, դրա համար ես աշխատողներիս դուրս եմ հանել աշխատանքից, որ ունեի իմ մոտ 7 հոգի աշխատող, հիմա ամեն ինչի մենակով եմ անում։ Barcode Bar Pub-ը մեկն է այն բազմաթիվ բիզնեսներից, որոնք կորոնավիրուսի համավարակի պատճառով հասել են փակման եզրին։ Հիմնադիր տնօրեն Շանթ Թորիկյանի խոսքով գրած վնասները շատ են։ Տարածքի վարձակալության գումարն այլևս չեն կարողանում վճարել։ Մնացած ծախսերը հարկերից մինչև կոմունալ վճարումներ նույնպես։ Փակվելու բարական պայքարում ենք, որ չփակենք։ Հեշտ չի բոլորը եղածները պահելն էլ դժվար է։ Բայց այն շատ դժվար է։ Նույն իրավիճակում է զբոսաշրջային Դիլիջանի հայտնի Թավար ռեստորանը։ Հիմնադիր Վարդա Ավետիսյանն այս պահին Թայլանդում է։ Համավարակի պատճառով հանգստից չեն կարողացել վերադառնալ։ Իր թիմի հետ մշտական կապի մեջ է։ Երկար մտածելուց եւ իրավիճակը գնահատելուց հետո այնուամենայնիվ որոշել են փակել Թավան։ Իրենց համոզմամբ ժամանակավոր։ Այս տարի բավականին մեծ ներդրումներ էին կարել, որ ունենանք արտադրյալ մաս, որ ունենանք ընդհանուր արտադրություն, որը կսպասարկե ռեստորաններին, նաև պետք է ընդլայնվեինք Երևանում, մի խոսքով այսպես շատ սենց բուրըն աշխատանքային տարի էինք ծրագրել մեր համար այս տարի, որը որ դե չստացվեց։ Նախագծերը, այդ բոլոր ներդրումները հիմա այսպես սառեցված, այն նախագծերը, որոնք որ չէինք սկսել, այդպես էլ չսկսեցին, իրանք այդպես սառեցված հիմա մնացել են։ Չենք էլ չգիտենք էլ ինչ ա լինելու, չենք էլ կարող կանխատեսել դեռ։ Վարդայի խոսքով նախորդ տարվանույն ժամանակահատվածի համեմատ շրջանառությունն ավելի քան 70%-ով ընկել է։ Թավան նույնպես ունի վարձակալության գումարը վճարելու խնդիր։ Երկար բանակցություններից հետո չի հաջողվել տարածքի սեփականատիրոջը համոզել կրճատել ամսավճարը։ Մենք համարյա 40%-ով կրճատել ենք արդեն մեր աշխատողներին, ամեն կերպ պայքարում էինք, որ այդպես չլինի, բայց ուղղակի էլ հնարավոր չէր, հա։ Վանաձորում իր տեսակով միակ հակասրճարան է Թեյնիկը, որտեղի երիտասարդների ժամացն ապահովող սակավաթիվ վայրերից էր փակվել է։ Մարտ ամսից կարծեմ, երբ այդ սահմանափակումները սկսվեց, մենք սկզբից չէինք պատկերացնում, որ այսքան երկար կտևի, ու սկզբից նորմալ էր փակել էինք Թեյնիկը ու սպասում ենք երբ բացվելու, բայց որ արդեն մի ամիս, երկու ամիս ու մի քիչ դաժե ավելի շատ, ու ուղղակի հասկացանք, որ մենք ամենայն դեպս այս իրավիճակում այդքան եկամուտ չունենք, որ կարենանք պահենք Թեյնիկը, ու որոշեցինք ժամանակավորապես կոնե փակենք, մինչև տեսնենք համաճարակը երբ ավարտվի։ Փակվելու վտանգի առաջ կանգնած բիզնեսներից շատերը դիմեցին crowdfunding-ի, իրենց հավատարիմ հաճախորդների կամ պարզապես ներդրողների ու բարերարների օգնությանը, որպեսզի կարողանան գոյատևել։ Մյուսները աջակցություն են սպասում պետությունից, որոշներն էլ պարզապես նախընտրում են սպասել։ Իմ առաջարկս, չգիտեմ, եթե կհասնի թե ոչ, առաջարկս հետևյալն է, որ կոնե այս հարկերից հանեն, ճիշտ է, աշխատողները ստացան պետությունը օժանդակություն ստացան, ամենա հիմնականը պիտի էլա, որ հարկերից զերծ մնան։ Քոնե, չգիտեմ, մի քանի ամիս, օրինակ ես բարեփախտաբար բիզնես վարկ չեմ վերցրել, մարդիկ կա բիզնես վարկ վերցրել էին, նախքան կորոնան, որ ստիպած էին փակելու բոլոր վարկերը։ Շատ օգտակար կլիներ, եթե որոշակի մեղմացված հարկեր լինեին կամ հարկերի սառեցում լիներ այս ժամանակահատվածում։ Շատ օգտակար կլիներ մեր համար, որ տարբեր վարկերի սառացում լիներ, հա, այն ներդրումները, այն ամեն ինչը, ինչ որ մենք արել ենք, հա, պետությունը ոնց որ մեր կողքին կանգնած լիներ։ Դա ճիշտն ասած պետությունից աջակցություն չենք սպասում, որովհետև բնականաբար հասկանում ենք ինչա կատարվում, բնականաբար հասկանում ենք խնդիրները, թե մեր թե պետության առաջ ծառացած խնդիրները, ու աջակցություն չենք սպասում, նաև հասկանում ենք, որ այս պարագայում սպասարկման ոլորտը, այսինքն սրճարանային բիզնեսը լրիվ նորմալ է, որ պետք է տուժեր, ու չեմ գտնում, որ պետությունը որևէ մեղք ունի